Սա բացառիկ երևույթ է երևի նաև համաշխարհային ուրեմն պատմության մեջ, երբ միաժամանակ այսքան ուրեմն որբեր տեղավորվում են մեկ քաղաքում։ Կարինե Ալեքսանյանը հանրության առաջին անգամ ներկայացրել է արխիվային փաստաթղթեր ցեղասպանության հետևանքով տեղահանված գաղթականների և Ալեքսանդրապոլում հազարավոր որբերի խնամքի մասին։ Իր աշխատության մեջ պատմում է, որ Ալեքպոլի իշխանություններն ու եկեղեցին 4 տարի շարունակ սեփական ուժերով են խնամել կարիքավորներին։ Ալեքսանդրապոլի սոլիդ կանայք, այսպես ասած, այդ հնարավորությունը ունեցող կանայք բացում էին որպանոցներ։ Պատմաբանի խոսքով այն ժամանակ ալեքպոլցիները վստահ էին, որ արեստ սովորելուց հետո, երբ պատերազմն ավարտվեր, որբերը վերադառնալու են Արևմտյան Հայաստան։ Երբ քնալով գաղթականների հոսքն ավելացավ, գավառի տնտեսական վիճակը վատացավ, Հայաստանն էլ որբերի խնամքի գործը հանձնեց Միացյալ Նահանգների կառավարությանը։ Կամ գաղթականներին նրանք պետք է աջակցեին, կամ որբերին։ Ի վերջո համաձայնության եկան ուրեմն որբերի շուրջ։ Ամերիկացիները Հայաստանում սփռված բոլոր որբերին մեկ հարկի տակ հավաքեցին Ալեքսանդրապոլում։ Նրանք թիթեղների վրա փորագրված համարներ ստացան, որոնք պետք է կրեին իրենց վրա։ Ամերկոմի որբանոցային ցանցը կոչվեց որբաքաղաք։ Քանի որ երեխաները չգիտեին որ թվին էին ծնվել, ասենք երբ են, որ ամսին են ծնվել, հաշվել են ատամները իրենց, ծտկած ատամներով, հիմնական կամ կատնադամներով երեխաներին հանձնախումբը որոշել է և տրվել է ծննդյան վկայականի հիմք հանդիսանալով հիմնական և կատնադամների քանակը։ Որբանոցներում խիստ կարգապահություն էր սահմանված, խախտողներին պատժում էին։ Երբ որ գաղթականները, ասենք, հերթը խախտում էին, դե սոված մարդկանց հերթը, պատկերացեք ինչ է, այնտեղ երբեմն դաժանորեն ծեծում էին։ Կարող է փակցնեն էին քո վրա, ասենք, դու գողես մի հատ այսպիսի տախտակ և դու արևիտակ պետք է կանգնեիր, որ ինչ-որ մի բան, ասենք, խոհանոցից վերցրել ես։ Ամերիկայի կառավարության գործունեության շնորհիվ հազարավոր կյանքեր փրկվեցին, ու նաև ի նշան երախտագիտության էր, որ հարյուրավոր որբեր շարքեր կազմելով 1916 թվականին «Շնորհակալ ենք քեզ, Ամերիկա» գրությունը գրեցին։ Գյումրեցի մանուկներն այդ ակցիան կրկնեցին նաև 2019 թվականին։ Գյումրիում գտնվել է այն շենքը, որի բակում ավելի քան 1 տարի առաջ հավաքվել էին երեխաները։ Հավանաբար երեխաներին այս փաստարարության մեջ են շարել և լուսանկարել են համեմատաբար բարձր գտնվող այն հատվածից։ Նախկին որբանոցի շենքում հիմա ռուսական ռազմաբազայի սպաներն են ապրում։ Արխիվներում պահված այլ լուսանկարների շինությունները ևս կանգուն են, օրինակ Կազաչի պոստի եկեղեցին, որի բակում որբերը լուսանկարվել են։ Ինգա Ավակյանը պատմում է, որ անթերի տեսք ունեցող երեխաներին այդ տարիներին Ամերիկային տեղափոխում։ Վերապրածների սերունդներից մեկը պատմում է, որ տատիկին և տատիկի քրոջը շարել են մանկատան բակում, որբանոցի բակում ընտրություն են կատարել, ասում է տատիկիս դեմքին պզուկներ կար, դրա համար իրան չընտրեցին, իսկ քույրիկին տարել են Ամերիկա և այդպես կապը խզվել է երկու քույրերի միջև։ 1931 թվականին ամերիկացիները դադարեցրեցին իրենց գործունեությունը Ալեքպոլում։ Հիմնական պատճառն այն էր, որ նրանք ցանկանում էին որբերին կրթել ամերիկյան առաջադեմ, իսկ խորհրդային Հայաստանը բոլշևիզմի գաղափարներով։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+